միշտ ասում եմ բարև Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Բարև եմ շատ սիրելի երկրամիասնություն։ Ժողովուրդ ջան, ահա գիրքը։ Ես ցանկանում եմ վերջից կամ սկիզբ։ Շնորհակալ եմ Պարոն Ժանագործյանին։ Այս տղաների բժիշկը, վնասվածքաբանական բաժանմունքի պետը, ով տղաների կողքին էր մինչև վերջ, գրքի վերջում, երբ որ մենք եզրափակում ենք գիրքը, վերջաբանից հետո ավեջ փարթ ենք տալիս 44 օրյա պատերազմում վիրավորված 20 տղաների կյանքն ու առողջությունը փրկելու համար օրդիպուն աշխատած եւ Հիպոկրատի երկմանը հավատարիմ հենց Պարոն Ժամագործյանի գլխավորած բոլոր բժիշկներին, մայրապետներին, բոլոր վիրակապարանի բժշկուհուն անգամ, որովհետև նրանցի յուրաքանչյուրի աշխատանքը մենք մեր աչքով ենք տեսել։ Հայրենները շատ ասելիք ունին։ Հայրենում, ինչպես ամենուր եմ ասել, հիմա էլ ուզում եմ բոլորին ասել, որ տղաների պատմությունները ոչ միայն մեկը մյուսից յուրահատուկ են ու առանձին քննարկման թեմա, հայրենում մենք կարողանում ենք տեսնել նաև, թե մեր թշնամի պետությունը ինչքան դաժան է վարվել, թե մեր թշնամի պետությունը ինչքան անօրինական զենք է կիրառել այդ տարածաշրջանում։ Հայրենիներում նշվում է տղաներից մեկի պատմության մեջ, որ կիրառվել է ֆոսֆորային զենք։ Միտեղ նշվում է, որ տղան վիրավորվել է կոմպլեքսոսը Մաթևոսյան կասետային ռումբից։ Միտեղ նշվում է, որ տղան վիրավորվել է թրթուղի համբուշտից։ Այս բոլորը ցույց է տալիս մեր հարևան պետության ցեղասպան քաղաքականությունը, որտեղ որ տղաները ուղղակի պետք է զոհվեին զուտ նրա համար, որ նրանք հայեր են։ Սա էթնիկ, կրոնական և մնացած այդ առումներով ինչ որ կարող է բնորոշել մարդու էությունը, դրանք վառ ապացույցներ են։ Եվ կարծում եմ, որ այս գրքից շատ շատերը կօգտվեն հետագայում, ավելի ճիշտ տեսնելու, թե պատերազմը իր հետ ինչ է բերել։ Եվ միջև այսօր էլ մեր սրտերում ինչ է թողել։ Գիտեք, շատ դեպքերում ասում են, որ մենք էլ հոգի չունենք, որովհետև մեր կյանքը, մահը դարձել է մեր կյանքում առօրյայի մասնիկ։ Մենք այսօր կանք, կարող է ժպտանք, և մի քանի րոպե հետո պարզապես չլինենք։ Եվ կարծես բոլորս ենք դարձել այդպիսին, որ մեր համար սովորական է դարձել։ Ես ցավում եմ, որ այսպիսին դարձանք։ Ես ցավում եմ, որ մենք սա տեսնում ենք և ամեն օր առաջվում ենք այս իրավիճակների հետ։ Շատ-շատ անգամ ենք տեսել, որ տարբեր հեղինակներ հրատարակում են գրքեր, որոնք որ նվիրված են մեր զոհված տղաներին։ Խոնարհում ես մեր 5000 զոհերին, խոնարհում ես մեր ապրիլյան քաղաքական պատերազմի զոհերին, խոնարհում ես մեր արցախյան առաջին գոյամարտի մեր զոհերին, բայց տեսա, որ նաև մեր վիրավոր տղաներն են ինչ-որ չափ այդ առումով անտեսված։ Եվ իմ պատկերս համարեցի առնվազն 20 տղաների պատմությունները գրի առնել, միաժամանակ ներկայացնել այդ պատմություններում իրենց հետ իմ ծանոթությունը, միաժամանակ ներկայացնել, թե ինչպիսին կարող են լինել նաև մարդկային հարաբերությունները այս ծանր իրավիճակում։ Հպարտ է, որ այս 20 ընտանիքներին ճանաչում եմ անձամբ։ Հպարտ է, որ այս 20 ընտանիքների հետ առնչվում եմ գրեթե ամեն օր և արդեն 2 տարի։ Ես ուրախ եմ, որ դուք կաք, ես ուրախ եմ, որ ձեր նման ընտանիքներից ամեն օր ուժ են տալիս, որպեսզի մենք անշահախնդիր, առանց որևիցե ինչ-որ ակնկալիքի, առանց ինչ-որ չգիտեմ ուրիշների հաշվի սենց անենքը, առանց որևիցե մի բանի մենք կարողանում ենք միասնական ձևով հաղթահարել առաջին հերթին մեր հոգեբանական դժվարությունները, և երկրորդ հերթին կարողանում ենք հաղթահարել
նաև այն մարտահրավերները, որոնք հայտնվում են մեր առաջ։ Փառք ու պատիվ ձեզ տվել։ Ձեզանից յուրաքանչյուրը գիտի, թե ինչ դեր ունի կյանքում, ձեզանից յուրաքանչյուրը գիտի, թե ինչքան կարևոր են այս այստեղ ներկա բոլոր մարդկանց համար։ Ձեզանից շատերը առնչվել են, կապ չունի իմ ընկերներն են, թե ձեր ընկերներն են։ Դուք բազմաթիվ առիթներ եք ունեցել, այդ զգացողությունները ունենաք, ընկալեք, ստանաք այդ վերաբերմունքը և հպարտեք ձեզանով, ավերջ փառք ձեր ընկերներին, և կարծում եմ, որ մի օր հետո մենք բոլորս կլինենք Եռաբլուրում և մեր հարգանքի դուքը կմատուցենք նաև մեր զոհված ընկերներին։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ Հակոբյան ցուցասրահին, Ռոբերտին, որ իմ վաղեմի ընկերն է, շնորհակալ եմ, որ ինչը, որ ես չէի հասցնում, Ռոբերտը հասցնում է։ Շնորհակալ եմ նաև այս գրքի խմբագրի, մեր Մարիաննային Մարկոսյան, շատ ապրինքը, լավ ենք աշխատել, իհոք։ Շնորհակալ եմ մեր Ալային, գրքի դիզայներին, շնորհակալ եմ այս հրաշալի շապիկը, որ պատկերված է Շուշին, կեսը գունավոր, կեսը անգույն, բնականաբար այնպես, ինչպես պատկերված, այնպես, ինչպես որ մենք այսօր տեսնում ենք այն։ Ես կցանկանամ, որ մի օր այս պատնեշը ինքնստինքյան հայի կանքով և հայի ուրույն ձեռագրով նորից ամբողջությամբ գունավորվի և մենք ինքներս էլ պատասխան տանք մեր ցանկացած ուղղակի, ցանկացած ծրագրավորության համար, որը որ կանենք և ես վստահ եմ այդ հաջողությունը կունենանք։ Հարգելի ընկերներ, գրքի արժեքը 3000 դրամ է, գիրքը չի վաճառվելու որևէ գրախանութում, գիրքը վաճառվելու է միայն այսօր, որովհետև մենք ցանկանում ենք, որպեսզի գրքի վերահրապարակություն անընդհատ լինի, սա տղաների հետ քննարկման արդյունք է, իդեպ ասեմ, որպեսզի կարողանանք մոտ ժամանակահատվածում գրքի շնորհանդեսը իրականացնենք նաև Բրյուսելում և Լոս Անջելեսում։ Եվ առանձին արձեղ կա այնտեղ, որտեղ ցանկանում եմ, որ մենք բոլորիս հանգանակած գումարներով կարողանանք նաև տղաների հանգիստ ամառային հանգիստ ապահովենք Հայաստանի գեղատեսիլ Սևանում, որը արել ենք անցած տարի նույն ձեր։ Հորդորում եմ ակտիվ դինեք, հորդորում եմ, որ այստեղից բոլորը գնաք մեծ բավականություն ստացած, ցանկանում եմ, որպեսզի այն մարդիկ, ովքեր կմոտենան այս խոսափողի մոտ, իսկ նրանք կան, նրանք իմ շատ լավ ընկերներն են, ցանկանում եմ, որպեսզի այս հոգեթով երեկոն, չնայած նաև մի քիչ շոգ, կարողանան լցնել ոչ թե հուզականությամբ, այլ ուրախությամբ, ոչ թե պատմենք տխրությամբ, այլ հպարտությամբ, որովհետև իրոք գործ ունենք և ամեն օր շփվում ենք և պարտավոր ենք շփվել այնպիսի տղաների հետ, որոնցից եթե հիմա դուք նայում եք իմ կողքը կանգնած որ տղա, եթե որից եթե լույս չի ճառագում, ուրեմն մի հատ ամոթանք կտաք թաքունից, իրանք ընտրյալներն են և ես չեմ փոշմանում, որ հենց իրենց պատմություններն եմ գրել, ես չեմ փոշմանում, որ հենց իրենք իրենց մասին են պատմությունները, չեմ պաշտպանում ոչ մի տողի համար, հպարտեմ, խոնարհում ես ընտանիքներին, ընտանիքներին այստեղ տեսնում հարազատ դեմքեր, ես առանց իրենց հարցնելու իրաստան անդամ եմ, և այդ առումով ավելի ինքնավստահ դառնում, որ ավելի ազատ ստեղծագործեմ։ Շնորհակալ եմ բոլորին, շնորհակալ եմ, որ եկել եք, ես հիմա գրքի մարկակությունները կանեմ, գիտեմ մարդիկ կա, որ սպասում են, չեմ շատ բոլորին ժամանակ տալի, բայց այդեղ կնստեմ, միշտ ես բոլորին կճանապարհեմ, այսինքն գրքեր նկատի ունեմ, այդ ընթացքում կարծիք հայտնողները կարծում եմ իրենց կարծիքը հայտնեն։ Նորից եմ ասում տղաներիս, լավ նայեք, նրանք մեր պարծանքն են, և այս տղաներով մի քաղթած ենք։ Շնորհակալ եմ։